Բնականաբար, ինչպես մնացած բոլոր իրավունքների, այնպես էլ տեղեկատվության ազատության ապահովման համար դատարանները ձևավորում են այդ պրակտիկան, այսինքն տեղեկատվության ազատության ստացման համար դիմելով ամենահիմնական տարածված հիմքը, որին հղում է կատարվում պետական մարմնի կողմից, հետո հաճախ ցավոք սրտի պաշտպանում է դատարանի կողմից, այդ է, որ տեղեկատվությունը իր բնույթով պարունակում է գաղտնիք և հրապարակման ենթակա չի։ Այս առումով մենք դեռևս ունենք ընթացիկ դատական գործեր, որոնց վերաբերյալ նույնիսկ դատարանները վերջնական որոշում չունեն, բայց ակնկալում ենք, որ ուղղակի դատարանները ևս կնպաստեն, որպեսզի տեղեկատվության ազատության իրավունքը իսկապես արդարացիորեն իրացվի։ Միևնույն ժամանակ, եթե ես ինքս չհրապարակվեց, բայց եթե ես ինքս գնահատեի այսպես ամենափակա մարմիններին, ցավոք սրտի, երևի թե պայմանավորված նաև անցած տարվա հունիսի դեպքերով, այս տարվա հուլիսյան դեպքերով ես որպես ամենափակ մարմին կառույց կգնահատեի ոստիկանությանը, որտեղ ոստիկանության և մասնավորապես այդ դեպքերի վերաբերյալ մեր բոլոր հարցումները, թե ընդհանուր ինստիտուտի որպես ոստիկանության, թե առանձին անհատ ոստիկանների մասով մերժվել են։ Եվ ցավոք սրտի մերժել են որպես հենց գաղտնիք պարունակող տեղեկատվություն, այսինքն ոստիկանին, ով ոչ պատկերված է կոնկրետ գործողություն քաղաքացու նկատմամբ իրականացնելու կադրով, այսինքն խփում է կոնկրետ անձին, եւ մենք խնդրել ենք ինքնությունը վերծանել, տրամադրել տեղեկություններ, պատասխան ենք ստացել, որ դա հանդիսանում է գաղտնի տեղեկատվություն։ Նույն գաղտնի պարունակող տեղեկատվություն է դիտարկվել նաև հուլիսյան դեպքերի ժամանակ օգտագործված հատուկ միջոցների քանակությունը, հատուկ միջոցների ամբողջական տեսականին չի հրապարակվել, չի տրամադրվել և այլն։ Այսինքն, եթե կառավարության մնացած մարմինները որոշ չափով ունեն այդ փոփոխությունը իրենց գործողության մեջ, ապահովում են տեղեկատվության տրամադրումը, ապա այս պարագայում ցավով արձանագրելու ենք, որ ոստիկանության պարագայում դեռևս գերակշռում է մերժումները գաղտնիք պարունակող տեղեկատվության հիմնավորմամբ։ Ձեր կազմակերպությունը արդյոք վիճարկել է ոստիկանության։ Այո, առաջինը վիճարկել ենք, ու քանի որ դա վերաբերվում էր հունիսի դեպքերին, և հունիսյան դեպքերի վերաբերյալ, քանի որ կար նաև քրեական գործ, հիմա այս պարագայում դատական կարգով կկասեցվեց գործընթացը, ակնկալելով, որ երբ որ վերջնական որոշում կլինի քրեական հարուցված քրեական գործի շրջանակներում, մենք ևս մեկ անգամ կդիմենք արդեն նոր տեղեկատվություն ստանալու համար ոստիկանությունից, որովհետև հիմնավորումներից մեկը նաև այն էր, որ քանի որ ընթացիկ քրեական գործ կա, որպես նախաքննության գաղտնիք նաև կարող է դա համարվել, ասենք ընդունեցինք, համաձայնեցինք, ակնկալելով, որ միևնույն է, դա հարատև պրոցես չի կավարտվի և մենք դա ստանալու հնարավորություն կունենանք։ Նույնը կրկնվեց ցավոք սրտի հուլիսյան դեպքերի առնչությամբ, եղել են դեպքեր նաև, երբ մենք դիմել ենք սահմանադրական հանրակրվեի ժամանակ տեղ ունեցած խախտումները պատկերող կոնկրետ անձանց մասով էլի ոստիկաններ նորից մերժվել են, երևի կհիշեք ու գիտեք շատ լավ սպանված ինտարայողների ծնողների մասով, էլի խնդրել ենք այդ կոնկրետ ոստիկաններին, ովքեր գործողություն են իրականացրել իրենց մասով, տեղեկություն տրամադրել էլի մերժվել ենք։ Այդ նույն միջադեպի առնչությամբ մենք ստանձնեցինք նաև SOS TV հաղորդաշարի հաղորդավար Վիլեն Գայֆեյանի պաշտպանությունը, նկատի ունեմ կոմպլեքս առումով առնչությունը ցավոք սրտի բացասական առումով ավելի այսպես գերակշիռ մաս կազմել է ոստիկանության կողմից մերժված տեղեկատվության հարցումները և գրեթե նույն տրամաբանությամբ դատական պրակտիկան։